Կարելի է արդյոք լավ արձակուրդ անցկացնել Հայաստանում։ Միանշանակ այո, բայց քանի որ հիմա Երևանում եմ գտնվում, սկսեմ Երևանից։ Երևանում շատ լավ արձակուրդ է կարելի անցկացնել և հիմա փորձեմ նկարագրել։ Նախ առավոտյան ժամվա 6-ից, գուցե ավելի շուտ, Երևանում բացվում են մի շարք մարզասրահներ, որոնք ունեն բարձր մակարդակ և կարելի է առավոտյան մարզվել։ Երկրորդը, Երևանում արդեն կան սրճարաններ, որոնք գործում են շուրջօրյա, կան սրճարաններ, որ վաղ առավոտից են բացվում ժամը 7-ից, 8-ից և այդ սրճարաններում կարելի է շատ լավ նախաճաշել։ Հաջորդիվ քաղաքում քայլել, տեսնել պատմամշակութային հուշարձաններ, տեսնել քաղաքը, իհարկե շատ տպավորիչ տեսարժան վայրերով, շփվել մարդկանց հետ։ Պարզ է, ռեստորաններ կան և ճաշի համար, և ընթրիքի համար, համեղ սնունդ, համեղ յուրահատուկ սնունդ, ընդ որում և հայաստանյան, և եվրոպական, և տարբեր խոհանոցներ շատ բարձր մակարդակով։ Հաջորդիվ Երևանում շատ ակտիվ մշակութային կյանք կա, թատրոններ, կինոթատրոններ, համերգներ, ակումբներ, երաժշտական, ընդ որում երբեմն ես օրինակ վերջին օրերին նման դեպքերի հետ առնչվել եմ, երբեմն շատ դժվար է տոմս գտնել թատրոնների որոշ ներկայացումների և եթե մի քիչ ուշանաս, արդեն այդ օրվա համար տոմս չես ձեռք բերի, ընդ որում շատ ուրախ եմ արձանագրել, որ մասնավոր հատվածի թատրոնները, հատկապես ամառային այս շրջանում շատ ակտիվ են և էական մրցակցություն են ցուցաբերում պետական կամ համայնքային թատրոններին։ Թանգարաններ, կարելի է այցելել թանգարաններ, պատկերասրահներ և մեծ բավականություն ստանալ և այդ թանգարանների, պատկերասրահների այցելությունից հետո զգացողություն ունենալ, որ իզուր չէր այդ ժամանակը, որ անցկացրեցի այդտեղ, և իհարկե լավ հյուրանոցներ, զբոսանքի վայրեր, առաջիկայում ավելի շատ կլինեն զբոսայգիներ։ Ես խոսում եմ դեռևս միայն Երևանի մասին։ Իհարկե, պետք է նաև ընդունել, որ գների հետ կապված որոշակի խնդիրներ ունենք, բայց ուզում եմ նաև պարզաբանել, որ գների երբեմն ոչ հարմարավետությունը կապված է երկու հիմնական խնդրի հետ։ Առաջինը, նախ ռեստորան, սրճարան, այս հատվածներում մեր մոտ սպասարկման մակարդակը շատ բարձր է։ Այսինքն, եթե համեմատություն վերցնենք եվրոպականը, մեր մոտ սրճարաններում, ռեստորաններում, շատ տեղերում, հիմնական մասերում սպասարկման մակարդակը միջին եվրոպականից տեսանելիորեն բարձր է կամ համապատասխանում է միջին եվրոպականին։ Իսկ դա գին արժե, որովհետև սպասարկման մեջ մտնում են աշխատողները, ասենք, ինչ դեմքի, ինչ արտահայտությամբ, ինչ կրթությամբ, ինչ IQ-ով մատուցողներ են աշխատում, իսկ Երևանում շատ բարձր մակարդակի են մատուցողներին ներկայացվող պահանջները, և դա բավականին լավ աշխատանք է։ Եվ երկրորդը, սկսած աթոռ, սեղան, բաժակ և այլն, մթերքի որակ, և սա իհարկե ազդում է գների վրա, որովհետև լավ բան էժան չի լինում։ Եվ երկրորդ ընդհանուր պրոբլեմը կա, Հայաստանի տրանսպորտային սահմանափակումները նույնպես ազդում են մեր գների վրա, բայց համոզված եմ, ապաշրջափակման արդյունքում այս հատվածի խնդիրը կլուծվի և նաև այս ամենի արդյունքում նաև աշխատավարձերը կբարձրանան և այդպես շարունակ։ Էլի կարող եմ թվարկել Երևանում արձակուրդ անցկացնելու առավելությունների մասին, բայց չեմ ուզում տեսանյութը շատ երկարի, մանավանդ որ սոցիալական ցանցերում ռիլերի համար, նյութերի համար սահմանափակումներ կան։ Լավ օր, լավ արձակուրդ բոլորիդ, անցկացրեք արձակուրդը Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ։